Հազա լախատրոն սոցանցերում ինչից է պես զգուշանալով չզրգվիք ձեր գումարներից։ Պետ կամեդյան ալիքին պաձերշկա էրավ Սարիկ Անդրեասյանը։ Давайте оставим парня в покое и будем делать свою работу хорошо։ Ինչներ պատճառը, որ մեր հայրենակիցը արժանացավ բուրըն քննադատությունների։ Full House-ի վերջին սերիան մուշեղը նշեց, նո ավելի ճիշտ քոկորը նշեց բեղերը հանելով։ Վերջին անգամ եմ գրում այս բեղերը։ Ինչ կենեին Միշելն ու Ռուբեն Եսայանը Իջևանի հյուրանոցային համարներից մեկում։ Վստահենք, որ մեր փորձը կարողացանք ինչ-որ չափով փոխանակել։ Ուրիշ բան չմտածեք, ծո բլոգին ինտերվյու կուտային տղեկը մանրամասները թողարկման մեջ։